բարձյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Ես կասեմ տիրոջը, իմ ապավեն և իմ ամրոց, իմ աստված, որին ես հուսացած եմ, որովհետև նա կփրկե քեզ որսովի որոգայթից է, չար ժանտամայից է, նա կծածկե քեզ իր փետուրներով, նրա թևերի տակ ապահով կնդիս, նրա ճշմարտությունը ասպար է և զրահ, դու չես վախենալ գիշերի զարհուրանքից է, այն նետից է, որ թրջում է ցերեկը, այն ժանտախտից է, որ խավարումը շուն է գալիս, այն հարվածից է, որ սատկեցնում է կեսորումը։ Հազար հոգի քո կողմից է կընկնեմ, և 10,000 քո աջ կողմից, բայց քեզ չի մոտենալ։ Միայն քո աչքերովը կնայիս, և ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետև դու ես Տեր իմ հույսը, դու բարձրյալին քեզ ապավեն արիր, քեզ չար բան չի հասնի, և նեղություն չի մոտենալ քո բնակարանին, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներում, նրանք ձեռքների վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարին չդպցնես, առյուծների և իժերի վրա կգնաս, առյուծի կորյունների և վիշապին ոտով կող կտաս, որովհետև նա ինձ ցանկացավ, և ես կփրկեմ նրան, ես բարձր կանեմ նրան, որ նա ճանաչում է իմ անունը, նա կկանչե դեպի ինձ, և ես կլսեմ նրան, և ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան և փառավոր կանեմ նրան, երկային օրերով կկշտացնեմ նրան, և իմ փրկությունը ցույց կտամ նրան։